11,184,000,000 դրամ կուղվի ճանապարհաշինական հերթական ծրագրին։ Կառավարական կաբինետը հավանություն տվեց նախարար Սանոսյանի ներկայացրած նախագծին։ 14 ճանապարհահատված ու տրանսպորտային 1 օբյեկտին է վերաբերում ծրագիրը, զեկուցեց նախարարը։ 14 օբյեկտներից մեկը 22 թվականին անավարտ որոշ աշխատանքներ մնացել մոտ 10% չափով հիմա պետք է ավարտել, 2 օբյեկտ սկսվել են 22 թվականին եւ նախատեսված է շարունակել 23-ին, եւ 11 օբյեկտ սկսում ենք այս տարի նոր իրականացնել։ Արվածն ու սպասվողը վարչապետը ներկայացրեց, ասած ընդհանուր 63,2 կիլոմետրի մասին է խոսքը։ 13,3-ը միջպետական, 36,5-ը հանրապետական, 12,2-ն էլ մարզային նշանակության։ Նկատեց, 23-ին էլ հնարավոր է ապահովեն տարեկան 500 կիլոմետր ճանապարհ կառուցելու նշաձողը։ Տրամադրված ենք 500 կիլոմետր ավտոճանապարհ նորոգելու պլանին եւ այսօր արդեն տեսնում ենք, որ դա իրագործելի իրատեսական ծրագիր է։ Չզեկուցվող հարցերից մեկով էլ լրացրեց նախարար Սանոսյանը. Ազատանից դեպի Գյումրի ճանապարհի համար 1,260,000,000 դրամ է տրամադրվելու։ Բարեկարգ ճանապարհներ ոչ միայն մարզերում, այլև Երևանում մայրաքաղաքի հրատապ խնդիրները լուծելու համար գործադիրը միաձայն մոտ 10 միլիարդի հատկացում արեց։ Գումարը կուղվի մի շարք վարչական շրջաններում եղած ճանապարհների նորոգմանը, նաև նորերի օրինակ Գարեգին Հովսեփյանից դեպի Սարալանջ ճանապարհի կառուցմանը։ Ֆինանսավորման առյուծի բաժինը, սակայն, հին վերելակ ների փոխարինմանն է ուղղվելու, մարամասնեց նիստին ներկա փոխքաղաքապետը։ Կառավարությունը մեզ աջակցելու է 473 վերելակների ձեռքբերման հարցում, ձեռքբերման եւ տեղադրման։ Մենք եւս պլանավորում ենք 100-ը այս տարի մեր բյուջեյով, եւ հավելյալ խնայողությունների դեպքում այդ թիվն էլ ենք ավելացնելու։ Եթե տարեկան 500 նոր վերելակի տեմպը պահպանվի, մայրաքաղաքում խնդիրը կլուծվի առաջիկա 4 տարում, կանխատեսեց Ավինյանը։ Ասած, կառավարության տված գումարով նորոգվելու է նաև 5 մանկապարտեզ ու 2 պոլիկլինիկա։ Լուծվելու է դեպի նոր խարբերտ գնացող գազատարի խնդիրն ու մի շարք վայրերում կոյուղագծերի կառուցման հարցերը։ Ծրագրով նաև այգիներ ու հանգստյան գոտիներ կկառուցվեն կենտրոնում, Դավթաշենում, Նորնորքում։ Ունենք նոր-նոր վարչական շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցու և Դավիթ բեկ փողոցի միջնամասում գտնվող այգու հիմնանորոգումը։ Այս այգու մասով, պարոն վարչապետ, ամենահետաքրքիր հատված այն է, որ սա կասկադի կառուցում է լինելու թամանյանական նախագծի մոտիվներով, կասկադի, և մոտավորապես 1.4 հեկտար տարածք է, և էականորեն կանաչապատվելու է այդ հատվածը։ Փոխքաղաքապետն անդրադարձավ նաև չզեկուցվող հարցերից մեկով Արզումանյան 10 և 17 հասցեների շենքերի վերակառուցման հարցին։ Ասած, երակող պայմանագրով համայն կառուցապատող բնակիչ կլուծվի 4-րդ կարգի 2 վթարայինի խնդիրը։ Տարածքը կոտարվի, քաղաքապետարանը կհոգա բնակիչների վարձակալության ծախսերը, իսկ 30 ամիս հետո նրանք կվերադառնան արդեն նորակառույց շենք։ Որևէ հետաձգման պարագայում կան նախատեսված տույժեր կադաստրային գնի երրապատիկի չափով կառուցապատողի համար, և կարելի ասել, այս միջնորդ դերը ստանձնելով Երևան քաղաքը ապահովում է վստահաբար կառուցապատման ի վերջո վերջնական իրագործումը և բնակիչների ստաների ստանալու գործընթացը։ Սա կարող է լավ օրինակ դառնալ մայրաքաղաքի մաշված բնակֆոնդի հարցը լուծելու համար, նկատեց վարչապետը։ Խնդիրներն արմատական են ազգային անվտանգության մակարդակի։ Մենք այդ պրոբլեմները վերջերս քննարկել ենք, այդ թվում անվտանգության խորհրդի նիստում, և եկել ենք եզրակացության, որ մենք մեր բնակֆոնդը ըստ էության ամբողջությամբ առաջիկա 20-25 տարվա ընթացքում պետք է թարմացնենք, դրա համար պետք է ձևեր գտնենք։ Զեկուցվող վերջին հարցով էլ հաստատվեց 24-26 թվականների արդյունաբերական խեցգետնաբուծության զարգացման ծրագիրը։ Փակ ջրի շրջանառության պայմաններում, բազմահարկ ջրավազաններում հնարավոր է բուծել խեցգետին, իսկ կառավարությունը կաջակցի փոխատուցելով ծախսերի 50%-ը։ Որը ներառում է կոնստրուկցիաների, սարքավորումների նախագծման, ինչպես նաև մայրական կազմի և խեցգետինների ձեռքբերման ծախսերը։ Նարեկ Տերյանը հիշեցրեց, կար ժամանակ, երբ տարեկան 3000 տոննա խեցգետնի որսեր իրականացվում, դրանից 2000-ը արտահանվում, բայց շահամակարգված մոտեցումն էական նվազեցրել է խեցգետնի ծավալները, այդ թվում Սևանա լճում։ Այս ծրագիրը վարչապետի խոսքով դառնալու է մեծ շղթայի մի մասը, որն օրենքով հաջորդ տարվանից սկսելու է գործել։ 24-ից բոլոր ձկնաբուծարանները պետք է անցնեն արտադրության փակ ռեժիմի, ինչը կլուծի Արարատյան դաշտի արտեզյան ավազանի նվազած մակարդակի խնդիրը։
Մեր մոտեցումն այն է, որ մենք խեցգետնաբուծությունը պետք է այս ծրագրով քաջալերենք եւ աջակցենք հատկապես այդ երկրորդային ջրերի վրա։ Այսինքն երբ որ ձկնաբուծարաններից ջուրը հեռանում է, այդ հեռացող ջրի վրա խեցգետնի արդյունաբերությունը այսպիսի պետական ծրագրով մենք խթանենք։ Ծրագիրը նորից կխթանի մեր երկրում բարձրորակ խեցգետնի արտադրությունը, կաճի արտադրողականությունը, կերկարի նաև ջրի շահագործման շղթան, նշեց վարչապետը։ Ասած խնդիրներ կան նաև ձկնաբուծության ոլորտում արտադրանքի որակին վերաբերող։ Կաբինետին հանձնարարեց նաև լավացնել պետական մյուս ծրագրերը, փելացի անասնագոմերի ինտենսիվ այգիների բովանդակությունը հեշտացնել իրագործման մեխանիզմները։ Խոսելով ջրի խնայողությունից նկատեց, երաշտը սպառնում է ոչ միայն Հայաստանին, այլև ամբողջ աշխարհին։ Սկսած ցայտաղբյուրներից փողոցների, Երևանի քաղաքապետի տեղակալ ներկա, պետքա փականներ դրվեն։ Ջրի խնայողություն պետքա տեղի ունենա ամեն օր։ Կենցաղում, արդյունաբերության մեջ, ձկնարդյունաբերության մեջ, գյուղատնտեսության մեջ, որովհետև եթե ոռոգման նոր տեխնոլոգիաներ եւ ջրի խնայողության նոր տեխնոլոգիաներ չներդրվեն, մենք ունենալու ենք լուրջ խնդիրներ, ընդ որում, որոնք մեր լուծման հասանելիությունից դուրս են։ Նիկոլ Փաշինյանը կարևորեց ամենօրյա վերաբերմունքը։ Ըստ նրա, ջրի խնայողությունը պետք է դառնա ռազմավարական հարց, այդ ուղղությամբ կատարելով գործնական քայլեր։ Անուշ Մուրադյան, Լուրեր։